Հարուն հոր եւ որդվող եւ օգնի սրբու ամեն ըս գործս սրած մերոց ուղի գարայի մեզ դեր եւ ըս գործս սրած մերոց հաջողյա մեզ դեր ամեն ողջույն մեր սիրելի ժողովրդին սկսում ենք ովքեր են սրբերը հաղորդումը այսօր վստահ եմ որ դուք բոլորդ էլ ուրախությամբ պետք է լսեք մեր տեղեկությունները այնպիսի մի սրբի մասին որը բոլորի սրտին խոսող է սուրբ Մեսրոպ Մաշտոց վարդապետի մասին որ ինչպես գիտեք մեր հայոց այբուբենը ստեղծողն է եւ այսօրվա մեր այս ժամանակը պիտի տրամադրենք ձեզի բացատրելով թե այս հսկա անձնավորությունը ինչպիսի մեծ առաջընթաց է մեծ կարողությամբ մեզ կարողացավ մեր ազգը պահպանելու համար ստեղծել այն ինչ որ գեղեցիկներ ու լավներ ուրեմն Մեսրոպ Մաշտոցի մասին շատեր ուղղակի Մեսրոպ Մաշտոց են ասում չեն անդրադառնում որ Մեսրոպ Մաշտոցը նաեւ վարդապետ է եղել հոգևոր կյանքին է նվիրվել մինչև իր զինվորական ծառայությունից հետո ծնվել է 361 թվականին Տարոն Գավառի Հացեկած գյուղում ազնվականի ընտանիքում ստացել է հունական կրթություն մոտ 389 հաստատվել է վարշավատում եւ երկրի հազարապետ արաբանի ղեկավարությամբ որպես ատենադպիր պաշտոնավորել արքունիքում ապա անցել զինվորական ծառայության մնացած իր կյանքի պատմությունը մենք ավելի մանրամասն ենք ուզում անդրադառնալ, որովհետև արդեն մնացածը վերաբերում է իր հոգևոր կյանքին եւ հայրենիքի Հայաստանի ծառայության մասին։ Ուրեմն այք, Սուրբ Մեսրոպ Մաշտոց վարդապետ։ Մեր ժամանակը այնքան կարճ է, որ երևի մենք մի քանի ժամ խոսենք չի բավականացնում այս հսկա սուրբի մասին, որից շատ բան կարող ենք սովորել, շատ բան կարող ենք օրինակ վերցնել։ Եվ վստահ եմ, որ շատ ծերուններ նրա օրինակին հետևելով կարողացան մեր ազգը պահել, մեր եկեղեցին պայծառացնել։ Գիտեք, կարծում եմ, որ գոնե ինձ համար մեծագույն հայն է, որը որ իսկապես կարողացավ հայ ազգը պահել, դարերի բովով անցկացնել եւ այսօր հասցնել այսօրվան։ Ինչքան լավ, ինչքան վատ, համենայն դեպս շատ ավելի լավ կլիներ, եթե մենք իսկապես իր պատգամներին հետևենք, որը որ կա, որի մասին որ պիտի խոսենք։ Ցավոք սրտի խեղաթյուրվեց իր անձը գոնե անհավատության տարիներին, այն առումով որ զուտ ներկայացվեց իր ամբողջ այս գործունեության ծիրի մի փոքրիկ մասը։ Իբրև աշխարհիկ, մեկը։ Իբրև աշխարհիկ ներկայացուցիչ։ Գիտես, այն ժամանակ հոգևոր եկեղեցին, հոգևոր կյանքը նկատում էր ամենաստորին եւ ամենանվաստացուցիչ վիճակը։ Ուղղակի կարծում եմ Տերհայր, որ դիտավորյալ պահում էին այդ պահը, որովհետեւ չկարողացան Մեսրոպ Մաշտոցի նման սուրբի մասին ընդհանրապես մոռացության մատնել ժողովրդին, որտեղ անհնար էր իր կատարած գործի, բայց զուտ փորձեցին իրեն ներկայացնել իբրև մի ուսուցիչ, իբրև մեկը, որ կարողացավ այս ընթացքում իրեն ճիշտ դրսևորել, սակայն հիմա եթե ինչպես որ ասացիք, խոսենք իր հոգևոր կյանքում, կտեսնենք, որ ամբողջ հիմքը մեծ մարդու գործունեության իր հավատքն է։ Հետաքրքիր մի բան նկատեցի, ես օրինակ որոշ ժամանակ ինքը արքունիքում, ինչպես ասենք, ատենադպիր է եղել, ավելի խելացի մարդ էր, հսկա կրթություններ զարգացած էր, հունարեն գիտեր, ասորերեն գիտեր, ինչպես ասում եմ, ինքը ինչ պետք ուներ օրինակի համար, ինչ զգաց ինքը իր ժամանակին, որ թողեց աշխարհի կյանքը եւ անցավ հոգեոր կյանքի, այսինքն հոգեոր կյանքը իրեն ինչ պիտի կարողանար տալ, որպես ինքը կարողանա իր ազգին օգնել, իր եկեղեցուն օգնել։ Այո։ Ինչ մարդը կարող է աշխարհի գնել, բայց իր ազգին օգնել, չէ՞, ինչ պետք ունի ինքը հոգևորական դառնալու, երբ որ հոգևորական դառնալով մի տեսակ աշխարհի կյանքը զողում ես, հանուն հոգևորի, չէ՞։ Միջայլոց չմոռանանք, որ որոշ մասնագետների կարծիքով, ինչպես որ ասացիք ազնվական ընտանիքից, տարուն, այսինքն ընդհանրապես մամիկոնյան տոհմից էր, այսինքն ազնվական եւ վստահաբար ունևոր։ Այո, դրա մի կարիք էլ չունեն, ինչ պետք ուներ մտնել հոգևոր կյանքի։ Եվ հիմա տեսեք, որ նաեւ լավ կրթություն է ստացել, պաստորեն ազնվական ընտանիքի ներկայացուցիչ, գիտեր 3 լեզուներ եւ ասում են գիտեր կատարելապես պարսկերեն, ասորերեն եւ հունարեն, եւ այս ամբոնը իրեն թույլ է տալիս, որ ամենակենտրոնական տեղը, այսինքն արքունիքի պալատում գործի ընդունվել, այսպես ասած։ Հիմա ես ուզում եմ իբրև երիտասարդ ին վրա վերցնել, որ ես, ասենք, սովորական ընտանիքից ելնելով նպատակ եմ դրել լավ ուսանել, ուսանեցի, հիմա իմ գերագույն նպատակը ինչ պիտի լինի, եւ կարծում եմ, որ միլիոնավոր հայ երիտասարդներ, որ մեզ կարող է դիտեն կամ տեսնեն, պիտի լինի լավ գործ գտնելը, եւ այս մարդը գտավ իր համար։ Եվ բարձր աշխատավարձով։ Բարձր աշխատավարձով միգուցե, կամ երևի պատվաբեր գործ այս բարագային, որտեղ երևի աշխատավարձի կարիք այդքան էլ չուներ, ունևոր էր, պատվաբեր արքունիքում իր գիտելիքները փորձում է տալ եւ հանկարծ
չի բավարարում իրեն սա։ Երևի մեկը պիտի ասեր դրանից ավելի ինչ ես ուզում։ Ինձ պատկերացրել է մեկը ունևորը լավ հաճույքներ հետևից է ընկնում, ամեն ինչ կարողանում է ունենալ, եւ հանկարծ այդ մեկը զղջման պայը նախագահի ասենք ընդունարանում է աշխատում եւ այլ եւ այլ, հանկարծ մեկը լսում ես ինքը գրացել է ասենք հոգեվոր կյանքի մեջ, վանական կյանք, ասենք ճկնել, ճկնել գզարանած չէ, այսպեսի արագ շդադարձին ասես ինչ պատահեց, ինչ եղավ, ինչու էս մարդու մեջ ինչ բռնակում եղավ, ուրեմն նրա մեջ ինչ-որ մի բան, ասենք աստվածային ինչ-որ մի սեր կոչում նրան կանչեց, ինչպես բոլոր հոգևորականները, որոնք կանչված են, ոչ թե գնացել են, այլ աստծո կողմից կանչված են ծառայելու աստծուն եւ ժողովրդին, նրանք պետք է ասեմ, որ ոչ տարբերություն կա մյուս հոգևորականներից։ Հավատա, փորձի համար, եթե կուզես, նրա կողքեր ինձ մեջ այդ կոչումը զգում են եւ իրապես նվիրված են անձնազողությամբ եկեղեցուն եւ ժողովրդին, կտեսես, որ բավական տարբերություն կա նրանց եւ մյուսների միջեւ։ Գիտեք, ուրեմն Մեսրոպ Մաշտոցն էլ իբրև աշխարհիկ մարդ, բնականը ծառոց էր, ասենք այդ ժամանակվա կաթողիկոսին, գիտեր, քանի որ արքունիքում էր ինքը աշխատում, հարաբերություններ կային, այո, անպայման հարաբերություններ կային, բնական է, որ ինքը մոդից ծանոթ էր վանական կյանքին։ Գիտեք, միանգամից չեղավ էդի տարիների ընթացքում։ Հետաքրքրին ինչ է, որ հասուն տարիքում անձը որոշում է ճկնել, եւ այստեղ երբ որ մենք ասում ենք ճկնել, իսկապես ճկնել, եւ շատ հաճախ ասում են հիմա օրինակի համար այս արևմտյան քաղաքակրթությունը, եւ մենք էլ իսկապես որ այդ քաղաքակրթության, ասենք ազդեցություն ունենք այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հիմա բան են, ասենք անիմաստ բան են համարում, որ մարդն իրեն տանջանքի է ենթարկում, հացից է զրկվում, քնից է զրկվում, իրեն մարոնական որոշ կեղեքումների ենթարկում, ինչ իմաստ ունի կյանքդ վայելի, կամ սա քրիստոնեության հետ որևիցե կապ չունի, այս մարդիկ մտայնորեն շեղված են եղել, քավլիցի։ Իրականում սա է ուղափար հավատքը, այսինքն եթե ուզում ես իսկապես մի որևիցե կարևորագույն քայլ կատարել նախ քո կյանքում եւ հետո ժողովրդի, ընտանիքիդ կամ հետո ժողովրդիդ համար, նախ պիտի ինքդ քեզ լավ ճանաչես եւ Աստծուն լավ ճանաչես եւ դրանից լավ միջոց քան ներհայեցողությունը, առանձնանալը, աղոթքը, մտածելակերպը փոխելը, ինքդ մաքրելը քեզ, կյանքի դժվարություններին դիմակայելը, որպեսզի տեսնես, թե մարմնապես եւ ոգեւես ինչքան ուժ ունես քո մեջ, դրանից լավ բան չի կարող լինել։ Արդեն հայ, երբ որ մեկ ինքներն կարողանա լավ ճանաչել, արդեն եթե ճանաչես Աստծո պատկերը, դուրս կգա արդեն քո, ինքդ կզգաս, որ այդ զորությունը մեջդ է, չէ՞ որ Աստված մարդու մեջ փչեց իր հոգին, իր պատկերը տվեց, չէ՞։ Երբ որ մարդը ինքնին կարողանում է իբրև մարդ ճանաչել, իր թերությունները, իր լավ կողմերը, իր կյանքի երևույթների մոտեցումը, արդեն ինքնին աստվածային կերպարը քո մեջ ցայտուն երևում է։ Դրա համար ասում ենք, այս մարդը լավ մարդ է, այս մարդը բարի մարդ է, այս մարդը ուզենա չարությունները չի կարողանել։ Ինչու՞, որտեղ այդ աստվածային պատկերը քո մեջ արտնացավ, դուրս եկավ, դու քեզ զգացիր Աստծո պատկերով ստեղծված մեկը։ Շատ մարդիկ ունեն, բայց չեն գիտակցում, որտեղ չեն ուզում իրենց ճանաչել։ Շատ անգամ կարող է իրենք, եթե հայելու մեջ իրենց նայեն, սարսափեն իրենց կյանքից, իրենց ներքին հոգեկան խռովությունից, բայց չեն նայում, չեն ուզում նայեն, վախենում են, կամ չեն ուզում տեսնեն, չեն ուզում տեսնեն, այո, որտեղ որ տեսնեն, իրենք իրենցից վախենան։ Դրա համար երբ որ ասում ես մարդը, եթե ինքն իրեն ճանաչեց, ասում էլ է ճանաչում, մարդկանց էլ է բարություն անում, Մեսրոպ Մաշտոց եւ նրա նման մեծագույն մեր սրբերը առաջին հերթին փորձեցին իրենց ճանաչել։ Անշուշտ։ Եվ ինչու հոգևոր կյանքի մեջ մտա, որպեսզի աղոթքով, ծովապահությամբ այդ ճանապարհ ավելիով կարողանա անցնել։ Նախ զտի ինքն իրեն։ Մաքրի, այո։ Որովհետև սրբերի, մենք քանի որ սրբերից ենք խոսում, չէ՞ որ պիտի ասենք, սրբերի նպատակն ի՞նչ է, մարդ անհատի, բոլորս էլ սրբության են կոչված, որ սիրտդ մաքրես, որպեսզի տեսնես Աստծուն, երանիների մեջ հստակ շեշտվում է։ Եվ սա 6-րդ երանին է, երանի սրտով մաքուրն է, որտեղ նրանք պիտի տեսնեն Աստծուն։ Եվ սա մենք հետագա պիտի ուրիշ հանդիպման ընթացքում խոսենք անշուշտ, բայց մաքրելով զգաց, հասկացավ, եւ հիմա տեսեք, հավատք եւ ուղափար հավատք ունեցող անձնավորություն, խոր հավատք, խոր գիտելիքներ, բայց նաեւ հայորթի, հայրենասեր։ Եվ հիմա փորձում է այս ամենը, փորձում է միախառնել իրար մեջ։ Այսինքն հոգեվոր կյանքը ինքը փորձեց օգտագործել ազգին օգտվել։ Ազգի հարցով։ Շատ կարեւոր, այսինքն չի նշանակում, եթե հոգևորականը չես կարող ազգին օգնել, ընդհակառակ հոգևոր ասպարեզը, քանի որ մեր եկեղեցին ազգային եկեղեցի է, չէ՞, կոչում մեր եկեղեցին, եկեղեցականն էլ ազգային հայրենասերական ոգի պիտի ունենա, հոգևոր կյանքը պիտի օգտագործի ազգին օգուտ տալու համար։ Ինչ մենք ժողովրդին ենք ծառայում, միայն Աստծուն չեք ծառայում, Աստծուն ծառայում եք, ժողովրդին ենք ծառայում, եւ տեսական տեսակետից, եւ ասենք որևէ ուրիշ կողմից,
ամեն տեսակետից եկեղեցականը իբրև եկեղեցու ներկայացուցիչ ազգի հետ պետք է լինի։ Եթե ժողովրդից դուրս ես, օգուտ չունի քո ծառայությունը։ Միայն Աստծուն ծառայելը քիչ է։ Վերներություն, իմ կարծիքով Աստծուն չես կարող ծառայել, եթե ժողովրդին չծառայես։ Որի որ տեսնում ես, որ չես ծառայում Աստծուն, չես կարող։ Ավետարանական ճշմարտություն է։ Եվ հիմա տեսեք, ինքն իրեն մաքրելով եւ նաեւ աշակերտներ ունենալով մոտավորապես կարծում ենք, որ նախնական շրջանում արդեն 60 աշակերտ ուներ, որոնք որ նվիրված են զուտ այս հավատքի կողմին, հանկարծ գնում է Գողթնգավառ, որը հայտներ իր ծայրահեղ եւ այստեղ պատմիչի կողմից ասում են, ծայրահեղ, ասում են, գազանաբարո անձինք էին։ Հեթանոս եւ իրենց բռիությամբ հայտնիներ, եւ հանկարծ Մեսրոպ Մարտոսը, որ կարող էր այս արքունիքի մոտ եղած այդ ուսյալ անձանց հետ լիներ, որոշում է գնալ հենց այդ մարդկանց մոտ։ Հաշվենք, որ մոտավորապես 60 տարի անց է քրիստոնեական պետական կրոն հրճակվելուց, 301 թվականին, չէ՞, քրիստոնեությունը պետական կրոն հրճակվեց եւ 60-ական մոտ մի դար ասեմ, համարյա պաշտոնական կրոնն էր քրիստոնեությունը, բայց հակառակ դրան տես Գողթնգավառում դեռևս հետանոսական այդ հին վայրենի սովորությունները պահպանված էին։ Եվ ես կարծում եմ Գողթնգավառում երևի ամենազորեղն էր, բայց շամա տարած էր հետանոսությունը, եւ սա հստակ է, ինչու՞։ Հայաստանը բաժանված է երկու մասի։ Հայաստանի բյուզանդական մասում բյուզանդերենն են, այսինքն հունարենն է իշխում, բացի դրանից եկեղեցին պատկանում է բյուզանդիայի պատրիարքին։ Այո, հունաց պատրիարքին։ Վերջացավ։ Մյուս կողմը պարսկական լեզուն է իշխում արքունիքի մեջ, ասորերենը, սակայն եկեղեցական ասպարեզում իշխում է ասորերենը, եւ սրանք խիստ պայքար են տանում հայերենի հետ, եւ սա այստեղ մենք պիտի տեսնենք Օրիոնի վկայությամբ, որ ասում է, երբ որ ուզում էին տարերը բերեին, հանկարծ ասորի քրիստոնյաները դեմ կանգնեցին, ասելով ոչ, թող այս լեզուն մնա։ Որտեղ նրանք հասկացան, որ երբ որ դու ազգային լեզուդ ունենաս, մայրենի լեզուդ, իրենց լեզուն արդեն պետք է հետին պլանի գնա, չեն կարող այդ օգտագործել։ Եվ նրանք զորեղ են։ Եվ հիմա տեսեք, ուրեմն ծայրաստիճան քաոսային մի վիճակ, բաժանում ներքնապես, բաժանում արտնակնապես, եւ մենք այսօր խոսում ենք, որ նույն վիճակը այսօր մեր Հայաստանում է։ Զարմանալիորեն պատկերացում 1500 տարի հետո նույն վիճակը այսօր մեր մայր հայրենիքում է։ Նույն վիճակը, բաժանվածություն կա ներքին եւ հոգեոր տեսակետից եւ աշխարհիկ տեսակետից, հոգեոր տեսակետից եկեղեցիներն ինքը բաժանված է, ցավիսի մեզ երկու մասի է բաժանված, այդքան աղանդավորներ են լցվել այսօր հայրենիքի մեջ, մեր խեր ժողովրդին բաժան են արել։ Պատկերացու վիճակը 1500 տարի առաջ նույն Մեսրոպ Մարտոս վարդապետի կյանքի տևողության վիճակն էր, երկու մասի բաժանված, լեզուներ տարբեր լեզուներ էին, եւ այսքանի մեջ կողմնորոշվելու մեծ կարողություն ցուցաբերեց Սուրբ Մեսրոպ վարդապետը։ Եվ գիտեք, իմ կարծիքով իր հանճար ինչու՞ է կանում, որ չգնաց զուտ վերնախավոր ծանոթեր, այլ գնաց ժողովուրդը, գնաց անձնապես խոսելու ժողովրդին, գնաց անձնապես տեսնելու, թե ինչպես կարող է ժողովրդին փոխել, որտեվ եթե ժողովուրդը փոխվեց, ղեկավարությունը ինքնըստինքյան ստիպած պիտի լիներ ընդունել այդ փոփոխությունը։ Եթե ասենք, վերցնենք արքունիքը, պալատը, թագավորը, դրանք բոլորը մի փոքրիկ մասնիկ են։ Դրանք առանց ժողովրդի նրանք են։ Ինչպես որ մեր եկեղեցին, եթե ժողովուրդ չեն գալիս, կենթարոնություն տվողը ժողովուրդն է, եկեղեցին պարշենքն է։ Եթե եկեղեցում է շենքի մեջ ժողովուրդ չկա, կնշանակի այդ եկեղեցին կորցնում է իր առաքելությունը։ Նույնն էլ այն ժամանակ էր, ժողովրդին գնաց, այսօր էլ մենք ժողովրդին պետք է գնանք։ Անշուշտ։ Այսօր որևէ եկեղեցական, եթե ժողովրդից կտրված է, նա եկեղեցական չի, նա կղզացած վանական կյանքի մեջ պետք է միայն քաղաքականությամբ զբաղվի, ժողովուրդն է այսօր գլխավոր հարստությունը։ Ուրեմն այն ժամանակ ինքը հասկացավ, գնաց մտավ ժողովրդի մեջ, տեսավ, որ այդ լեզուներով չես կարող։ Անհնար է։ Ապագան տեսավ ինքը, ապագան։ Այո։